նրանց, որոնք խիզախ կյանքով դաժան մահը հեգնեցին և հպարտ մահով մեր սև կյանքին փայլ տվին։ Դուք էիք, որ ազատության տատասկոտ ճանապարհին ցավոտ ու բոսոր մշուշի մեջ հյուսեցիք մեր ամենից գեղեցիկ ու խիզախ երազները։ Դուք էիք, որ ըմբոստության ժայռերի բարձրությունից գահավեժ նետվեցիք ժողովրդի մեծ տառապանքի ծովը, որ մոլեգնած ու մրկացուպ եռում էր ձեր ոտների տակ։ Դուք էիք, որ բռնության ու արհավիրքի խեղդող խավարի մեջ ձեր բոցավառ աչքերի հրափայլ բոցով մոլոր ու լկած հոգիների ուղիները լուսավորեցիք։ Փառք ձեզ։ Հազար տարիների արյունի մառախուղի միջից ձեր գլխին տեղացող անթիվ հարվածների տակ դուք քայլում եք անհողդողտ, համառ ու վսեմ դեպի մի վեհագույն, մի սքանչելի նպատակ։ Քայլում եք հեվիհև, վիրավոր, խոշտանգված, ձեր հսկա թիկունքին կրելով մի բեռ, որի ծանրության տակ այնքան ազգեր լացով խորտակվել են ու կորել, որպես մրիկներից փշրված փոշու ամպեր։ Հոյակապ բախումների ու հսկայական պայքարի մեջ ձեր բաց ու գունատ ճակատներին կախված մնացին բոլոր զրկվածների, բոլոր դժբախտների հուսացող հայացքները։ Ձեր երկաթ բազուկների գոր հարվածները չարիքի խոլ կամարները դղրդացրին և տանջված հոգիների մեջ ազատության հույզերը փոթորկեցին։ Եվ այժմ, ով ուխտյալ հսկաներ, ազատության խորանի առաջ ծնրադիր, ձեզ եմ նվիրում ձեր արյունով ցողված այս կարմիր երազները։ Եվ ձեզ, ով անանուն ու կորած մարդիկներ, մութ անտառներում և մռայլ ձորերում ընկած հերոսներ, որոնց վերջին հառաչանքները մրրիկներին են պահտրվում, որոնց ոսկորները հողմերն են լիզում հեծեցալով, ձեզ բոլորիդ պաշտամունքի և հիացումի արցունքով և ձեզնով այն վսեմ, այն արյունաներ գաղափարին, որին այնքան սերուններ փարվել են խանդաղատանքով, և որ ահա ձեր շնորհիվ փայլփլում է մեր մռայլ հորիզոնի վրա։ Փառք ձեզ, խոնարհ հերոսներ։ Ուզում եմ ասել Սմբատ, ուզում եմ ասել դաշնակցական ըմբոստ Ֆեդայի, խրոխտ ու ամբարիշտ հայդուկ, որ ճակատագրի պարտադրած փորձություններին պիտի դեմ կաններ իր աննահանջ բասկով, իր անհնազանդ ու աներեր կամքով։ Գորստի ու Վախճանի մասին չեմ խոսելու, որովհետև քաջերի ճախրանքը վայրեջք ու հնգրվան չունի, ու պիտի օրհնվի դարավոր ակունքն այն, որ նմանիտ աշխարհ բերեց սրբագրելու ցեղիտ ու ազգիտ անկատար երազները։ Եվ ահա, անմահությանը 50 տարիների բոլորման նախաշեմին հպարտորեն ձայնում եմ անունդ, որը որպես հաղթության շեփոր պիտի արձագանքվի մշտապես և ամենուր։ Սմբատ։ Թուրքմենչայի ռուս-թուրքական պայմանագրից հետո մեր պապերը, ժամանակների տմարդի դավերից խուսափելով, Գերդաստանի ապահովության համար ստիպված Ալաշկերտի դրախտը լքեցին ու Շարյան գետի ավազանով հարավի ուղությամբ գաղթեցին դեպի Պարսկահայք ու Սալմաստի ուղությամբ Արաքսն անցնելով հանգրվանեցին Արևելյան Հայաստանում։ Արաքսն անցնելիս մեր ազգակից պատանին, որ էրվող սրտի մրմուրն ապաքինի, որ մեր պատին ու համբավը փրկի, ետ դարձավ ու երգրում թողած Թաթոսների Գերդաստանի մատուղի սուրբ մասունք ոսկեկող ավետարանը կրծքին սեղմած, խաչքարը ուսին ուսած, նորից Արաքսն անցավ ու հասավ իր երամին։ Դու այդ մասին գիտեիր, Սմբատ Թաթոսյան, մեր մանկության օրերին այդ պատմությունով շատ են հպարտացել։ Հետո Ալաշկերտի բնության ու տեղանքի նմանությունը փնտրելով, մեր Թաթևոս նախահոր որդիներից ավակը հաստատվեց Մարտունու շրջանի Ծաքար գյուղում, կրծերը Վայոց ձորի Արենի գյուղում, դու ծնվեցիր Արարատի շրջանի Նոր Կյանք գյուղում։ Այդ պատմական օրերից շատ տարիներ են անցել,
Եվ ահա Հայաստանի տարբեր շրջաններում բնակվող թատրոնների գերդաստանի անդամները հավաքվել են տոնելու Արևելյան Հայաստանում հաստատվելու 160 ամյակը։ Դու ես այստեղ եւ քո լուսանկարչական սարքով վավերագրում ես թատրոնների նոր ժամանակների պատմությունը։ Զաքարի լույս գերեզմանում հարգանքի տուրք ենք տալիս գյուղի հիմնադիր Զաքարի որդուն Ղազարին, ու այստեղ են ապեր Երվանդը, ապեր հայրիկը, գիտես Սմբատ, ապեր Ասվածը, Ալաշկերտի բարբարով հորեղբար բարի փաղաքուշ տարբերակն է։ Չէ, չենք մոռացել ոչ Ալաշկերտի գաղթի մրմուրը, ոչ էլ Ետդարձի ճամփան, խորելու և գործելու լավորեր են գալու։ Իրենց հոր ու գյուղի կենսագրության առջև դառնահուշ անցյալի մտորումների ցամրացած կանգնած են թատրոնների տոհմածառի նահապետ Զաքարի թոռները, 4 եղբայրները, ապեր Բալաբեկը, Մանուկը, Աղաբեկը, հեռավոր Ամերիկայից հայրենի գյուղ վերադարձած ապեր Սարիբեկը, կարոտի ու հուզմունքի մանկապես պարզ արցունքոտ աչքերով։ Ահա մենք, գերդաստանի նահապետ Թաթևոսի ծննդյան 225 ամյակի տոնախմբության ժամանակ, կողք կողքի հաշտ ու երջանիկ, և տարիների հուշերն ու բարի մաղթանքները ջերմացնում էին խնջույքի պարզ անկաշկանդ մտնոլորտը։ Այսօրվա աղաքի համար ես հորին երախտագական խոսք եմ ասում լավ հարազատներին, լավ բարեկաներին, բոլոր ազգուտակին, բոլոր այն ծանոթ երումոտ բարեկամներից խորին շնորհակալություն եմ այտնում, որ այսօրվա դեպքում մի մարտի նման մենք հավաքվեցանք և եկանք այս լավ մեր պապական տրադիցիան պաշտպանելու համար։ Այդ օրը 1988 թվականի օգոստոսի 31-ն էր, Զորավար Անդրանիկի ծննդյան օրը։ Արցախյան շարժումն արդեն սկսվել էր և օրը կրկնակի խորհրդանշական էր դարձել։ Կապված Ղարաբաղյան դեպքերի հետ մենք մեր հաշվորդը զգաց, որ մենք ինչքան միասնական ենք արդեն։ Այսօրվա դրությամբ մեր Ղարաբաղի ժողովուրդն էլ զգաց, որ Ղարաբաղի ողջ հայությունը զգաց, որ ամբողջ Հայաստանը, ամբողջ հայ ժողովուրդը մեկս մյուսի նման, մեր մարդի նման կանգնած ենք մեկս մյուսի թիկունքին։ Հայեր միացեք, հայեր միացեք, հայեր միացեք։ Հետո պիտի իմանայինք, որ նորաստեղց ընտանիքի ջերմությունը դեռ չճաշակած Վարդանը քո ջոկատի կազմում պիտի բարձրանար երասխավանի դիրքերը ու գնահատակվեր։ Դեմ գործը սկսել եմ 4 տարի առաջ, հիմնականը պատճառը եղավ, հավաքվել էինք ազգությամբ, մեծամասն չէր ճանաչում ինձ, մոտեն մենք իրար անտարբեր, չգիտենք ով էր, ով չէ, ու գնացի տոնը գյուղ, որոշեց ես բանը կազմել, ու կազմության համար սարը հավաքելու մեծ օգնություն ցույց տվեց մեծ եղբայրը Սուրենը։ Ես աշխատանք կատելուց ես գտել եմ 2-3 ընտանիք երևի մեր ազգից, որ չենք ճանաչում, շատ էր նաև, ու հիմնական պատճառը դա եղել։ Իսկ Համլետի հետ պիտի դիմակայիր երասխի բոլոր կռիվները ու հաղթանակաս տուն վերադառնայիր։ Իսկ մինչ այդ մենք խնջույքի ժամանակ անգամ չէինք մոռացել մեր արդար խնդիրը ու դեռ պիտի պատերազմեինք։ Երասխի կռիվները զինյալ հայորդու քո նոր կենսագրության մկրտություններ, ազերիները արցախյան հուզումները կանխելու նպատակով Արցախում և Հայաստանի սահմաններում անկանոն կռիվներ էին հրահրում, երասխը այդ բախումների թեժ հատվածներից էր, այլևս գոյություն չուներ մանկավարժ և ամուսին որդի և հայր Սմբատ Թաթևոսյանը, այժմ դու մեր առջև կանգնած էիր որպես գաղափարական մարտիկ, գրոհային ջոկատի հրամանատար, գիտակից ու փորձառու զինվորը, որը վերջնականապես մերժել էր նահանջի ճամփան և թշնամու սրի դեմ իր սուրն էր բարձրացրել։
1983 թվականին 5 հայ վրեժարուներ աշխարհին հրապարակելով հայ դատի պահանջները պայթեցրեցին Լիսաբոնի թուրքական դեսպանության շենքը և իրենք էլ նահատակվեցին։ Արարատի դաշնակցական կառույցի հայ դատի հանձնախմբի հետ կազմակերպեցիր այդ հիշարժան գործողության 8-րդ տարելիցը։ Լուր հետևում է իր միջոցառման ընթացքին։ Քո լռության շտեմարանում վճիռների մի թաքուն բաժին ունեիր, որը կոչվում էր զոհաբերություն։ Եվ դու, միմիայն դու գիտեիր, որ տարիներ անց հենց այդ գնով պիտի փաստեիր քո անսահման նվիրման շիտակությունը, ու պիտի ընդմիշտ գրկեիր այն հողը, որը համառ պայքարի գնով ազատագրեցիր վայրագիտ ճիրաններից։ Շահումյանում ու Գետաշենում վիճակը ծանրանում էր։ Ազերի հրոսակները օր-օրին նոր հարցակումներ էին ձեռնարկում, ու պարտքը քեզ տարավ Գետաշեն։ Մեր հնարավորությունները սահմանափակ էին։ Ձեր հնարավորությունները սահմանափակ էին, որովհետև թալանչի ավարայի դեմ կանգնած էիք ընդամենը մի բուր համար ու արժանապատիվ կամավորներ, ազգի պատիվն ու հողի արժեքը գնահատող ինքնամոռաց նվիրյալներ։ Գնացիր, որ քո զինական աչը միացնես Շահեն Մեղրյանին, Թաթուլին, Արտուր Կարապետյանին, Սիմոնին, Լենա Մայրիկին, Արաբոյի տղերքին։ Ձեր ազնիվ նվիրումով դուք դարձաք Գետաշենցու եղբայրը, պաշտպանն ու ուսուցիչը, հույսի փարոսը։ Առաջին զոհերը ձեզ վշտացրեցին, սակայն երբեք չվհատվեցիք, ու ձեր նահատակ ընկերներին հավերժի գիրկը ճամփեցիք, գիտենալով, որ մի օր էլ երևի ձեր հերթն է գալու։ 91-ի ապրիլին խորհրդային դեսանտագրոհային ստորաբաժանումները գեներալ Մաշկովի գլխավորությամբ ձեռնարկեցին հանրահայտ օղակ գործողությունը։ Դուք կանգնած էիք ռուսական անհաշիվ զրահատեխնիկայի, հարյուրապատիկ շատ զինվորների ու թալանչի ազերիների գազազած հրոսակների առջև։ Համառ մարտեր էին ընթանում, սակայն Գետաշենը անզոր գտնվեց դիմակայել այդ վայրենի հեղեղին։ Գետաշենն ընկավ, զոհվեցին Թաթուլը, Զարզանդը, Վալերը, Արտուրը, Սիմոն Աչիկյոզյանը։ Հետագայում Սմբատ քո Գետաշեն Բերդամրոց հուշատետրում պիտի գրեիր. Գետաշենի անկումն ու տղերքի մահը մինչև օրերիս վերջը պիտի մորմոքի հոգիս։ Դեռ ճամփա կար անցնելու Սմբատ։ Արարատի ջոկատի կազմում վրեժի քո բաժինը պիտի պարպեիր Խոջալույում, ազատագրեիր Շուշին ու Լաչինի միջանցքով հաղթանակած տուն դառնայիր։ Դու ոչ մեկից չէիր տարբերվում, պարզապես պարտքի քո նվիրական բեռը կրում էիր քեզ հատուկ լռությամբ, անմռունչ, որովհետև քո թիկունքում հաղթանակիտ էին սպասում զավակներդ, վրեժի կոչող նախնյացդ շիրիմները, հայրենիքդ։ Շուշին ազատագրելու հրամանը վերջապես ազդարարվեց։ Գիշերային տագնապի ազդանշանը բոլորից շատ կանգնեցրեց։ Դեռ չէր լուսացել Շոշ գյուղում տեղակայված Աշոտ Ղուլյանի հրամանատարության առաջի վաշտը շարժվեց դեպի Շուշի։ Այդ երանելի օրը 1992 թվականի մայիսի 9-ի լուսաբացն էր։ Հուշկու գրոհներին չդիմանալով, ազերիները անհաշիվ կորուստներ տալով Զարիսլու Լիսագոր ուղությամբ նահանջեցին, իսկ կեսօրին դու քո հաղթակորով ընկերների հետ մտար Շուշի, ուր սրբազան եռագույնը ծածանվում էր Ղազանչեցոց եկեղեցու գմբեթին։ Սոս, Հայկազ, Մեծ Սմբատ, Ժորա, Մանվել, Խաչիկ, Քերիվանիկ ու նաև Սմբատ Թաթևոսյան, որ հաղթանակի բերկրանքը սրտում գերյալ Շուշին վերջապես տուն վերադարձրեց։ Մեր փառքի հիշողության գանձարանում պիտի հավերժեն ձեր անունները, որպես առաքինի ու խիզախայի հպարտ ու վսեմ օրինակ։ Ասված է, ոչ մի բարի գործ անպատիժ չի մնում։ Ավարտվել էր պատերազմը, սակայն պարզվեց, որ երկիր ազատագրող զինվորի համար այդ նույն երկրում ազատ ապրելու իրավունքը մերժված էր հայրենի իշխանությունների քաղաքական հալածանքների ու բռնությունների արդյունքում։ Փակվեցին դաշնակցական թերթերը, թալանվեցին կուսակցական գրասենյակները։ Դեռ երեկվա պատերազմի վերքերից չապակինված զինվորը
պանդ նետվեց։ Շնորհակալություն հայտնելու հիվանդագին խելագար դրսևորում, որից ավաղ ոչ մի կերպ չեն կարողանում ձերբազատվել արդեն քանի դար։ Միացել է իր ընկերներիդ հաստատելու լիիրավ ապրելու պարզ իրավունքդ, նվիրյալ հպատակի ու քաղաքացու արժանիքներդ։ Պատերազմից տուն դարձած երկիր ու հայրենիք ազատագրող զինվորին ջերմ վերաբերմունք է պետք, որ ապաքինի վերքերն ու շարունակի շենացնել իր երկիրը։ Բայց քեզ չընձեռվեց այդ ջերմությունը, քեզ չհրապարակված դատավճիռն էր սպասում։ Չկարողացան քեզ պահպանել, եղբայր, սեփական հաղթանակներին տրված մեր մոլուցքը քեզ մոռացության մատնեց, ու դու մեր անտարբերությունից խռոված ձագիրիդ գրկեցիր ու փորձեցիր մխիթարություն գտնել քո ազատագրած հողում, քարեգահում։ Ինչ իմանայիր, որ հանկարծահաս վտանգը քեզ էր սպասում, ու դիպվածը պիտի ճակատագրական լիներ։ Բերձորում տոն էր, ազատագրման 10-րդ տարելիցի տոնական հանդիսություն։ Հայրենիքի պաշտպանության համար մրցված մարտերում ցուցաբերած անձնական արիության համար եւ Քաշաթաղի Լաչինի ազատագրման 10-րդ տարեդարձի կապակցությամբ արիության համար մեդալով պարգևատրել Սմբատ Աղաբեկի Թադևոսյանին հետմահու։ Արիության մեդալը, որ չգիտես սեփական մեղքից ազատվելու գիտակցումն էր, թե փարատում ու մխիթարանք զավակների կնոջդ, որ քեզանից հետո այլևս երբեք չեն հեռանա քո ազատագրված հողից։ Ավաղ, դու մեզ հետ չես, բայց դեռ հայտնի չէ, թե գոյության որ կերպն է առավել ընդունելի ու աստվածահաճո՝ կծկտուր թշվառ կեցությունը, թե ազնիվ ու հպարտ խոնարհումը։ Ահա նրանք քո արդար կրվի հաղթության սերմերը, քո հիմնած հաղթության տաճարի ամուր հիմնասյուները, որ ամեն աստծո առավոտ նախ սերտում են անպարտ հայդուկիդ խորուրդ պատգամները և ապա շարժվում դպրոցի ուղությամբ։ Դու հաղթեցիր Սմբատ, ու վստահ, հաղթանակի պտուղները նոր ծիլեր են տալու։ Դեպի քարեգահ, դեպի քեզ ճամփան երկար ու քարքարոտ է, բայց առատ քո շնչով, լեցուն քո անբաժան ներկայությամբ, ու հիմա պաշտամունքի քո լեռն ենք եկել ծնկելու ու օրհնաբանելու հպարտ անկումդ, որ այսուհետ նոր հառնումների ու հաղթանակների մի բովանդակ վարքամատյան է դարձել մեր ու գալիքի համար։ Հիշատակիդ առաջ կանգնած են ահա մարտընկերներդ, համր աշտակից եղբայրներ ու անամոք ցավից կուչ եկած դառնավիշտ հայրդ։ Այսօր դու դարձար 50 տարեկան, ապրած ու չապրած տարիներիդ խորուրդն ու հայի քո առաքինի տիպարը, վստահ եմ, որ մեր ապագայի վերջնական կերտումի համար նոր խիզախումների վաշտախմբեր է ծնելու։ Հիմա դու հանգչում ես հայրենի գյուղի Մասիսահայաց ափին, որպես հաղթանակած երկրի հաղթանակած զինվոր, փառքի ու գովեստի ծափերը քեզ համար չեն, ու փառավորապես ինքնավստահ հայացքդ ինձ ներշնչում է բարձր ու հպարտորեն ձայնել. Սմբատ, Սմբատ Թաթոսյան։ Վերջապես, արժեքների գիտակցման կարևորությունը մեզ արթնացրեց թմբիրից, և մենք կողք կողքի միաբան վերակառուցեցինք Ալաշկերտից բերած ոսկեկող ավետարանի ու խաչքարերի հանգրվանը։ Վերստին հառնեց Թաթոսների գերդաստանի հավատի խորանը, հին հավատալիքներին զուգակցեցինք նորօրյա խորհուրդները, ու ծաքարի արդեն նորոգ մատուղի գմբեթին հանգրվանեց խաչի խորհուրդը, որը բոլորիս հրճվանք ու տոն ավետեց։ Բայց այսօր Սմբատ Թաթոսյան տոնական շքեր չի լինելու, ապրած օրերի չսպիացող վերքերը բավական ծանր են թեթևամիտ վայելքների համար։ Վերջապես մենակ մնացինք,
ու պիտի խոստովանեմ, որ բոլորովին սրտովս չի մեզ ու մեր հայրենի օրանին վերաբերվելու մեր անփույթ ու անտարբեր վերաբերմունքը, բայց այդ մասին հետո կխոսենք։ Իսկ մինչ այդ, Ղարիբ եղբայր, երկնաբնակ հրեշտակներին հորդորիր, որ իրենց ճերմակ թևերի տակ ապահով ապաստան հատկացնեն անտարբերության ու որբության մատնված բախտակից նվիրալների թափառական հոգիներին, որ մի օր նվիրումի հարկը գիտակցող մարտախմբերը զերծ երկրային դավերից վերգետնյա զուլալ երկնքում հավաքվեն խորհրդի և հայի տեսակի ու գոյության շուրջ ազնիվ վճիռներ կայացնեն։ Ուզում էի ասել Սմբատ և հաջողեցի։ Հաջողելու ենք, զինավար եղբայր, և մեր հարացածան դրոշի ներքո են ցնցալու Հայաստան հրաշքի ապագան ու հավերժությունը։ Ayol!